ինչպես անցան վայոցորումս հետ։ Շատ լավ անցան։ Շատ հետաքրքիր։ Ձեզ Արմինեն չի ասել ինչպես անցան։ Չեմ տեսել։ Աշոտն էլ գոնե չի ասել։ Նոր տեսա Աշոտին։ Իրենք շատ լավ փորձառություն են ունեցել։ Մի քանի ժամ անցկացրել են որտեղ եք անցկացել։ Ձերբակալման վայրում կամ Ջերմուկի ոստիկանությունում։ Ինչի՞ համար։ Դա արդեն պետք է Աշոտին արցնենք։ Շարունակվելու են, չէ՞, հանդիպումները։ Այո, այո, անպայման։ Առաջիկային Գեղարքունիք են գնալու։ Որից? Սևան Մարտունին չեն գնացել, եթե հիշում եք դեպքեր պատահել, որ այդ պատճառով հետաձգվեց։ Վայոց ձորի հետ կապված, թե Վայքում, թե Ջերմուկում, թե հետո Եղեգնաձորի գյուղերում։ Նայեք, միշտ ասել եմ, հարցը միայն այդ հավաքվող մարդիկ չեն, որոնք արդեն իսկ վկայում են, որ իրենք ոչ մի բանի առջև կան կառնող մարդիկ չեն, և վախի և այլն մթնոլորտը, որ գոյություն ունի մեծ հաշվով, իրենք այդ բոլորը հաղթահարած անցած մարդիկ են։ Բայց ամենա գեղեցիկը գյուղերով քայլելն էր, Գլաձոր, Վերնաշեն, Եղեգնաձոր քաղաքը, դիրքերից ստացած լուրերը, ողջունները։ Գյուղում ես գրեթե տուն չենք տեսել, որ ում որ հանդիպել են տներից, որ չողջունեն կամ ներս չհրավիրեն կամ չկանգնեն, չխոսեն։ Այնպես որ վերստին պետք է հաստատեմ, չեմ հոգնելու ասելու, մեր երկրում մթնոլորտը փոփոխությունների մթնոլորտը, և մեզ ամենում միայն ճիշտ ճանապարհով հունավորել և հասցնել տեղ։ Սպասումները շատ մեծ են մարդկանց, եթե ես մի բառ կչափազանցեմ, ինձ այդ այցելողները միասին չէին, այցելողները կվկայեն դրա մասին, թե սպասումները ինչ աստիճանի վրա են մարդկանց, ինչ են ասում մեզ։ Սրբազան, այսօր տեղեկություն տարածվեց, որ 3 տարվա դադարից հետո Հայաստանի ու Թուրքիայի ներկայացուցիչները կրկին հանդիպելու են։ Դե գիտենք, օրերս Նիկոլ Փաշինյանը գնաց, ստուգեց հայ-թուրքական սահմանի ճանապարհի վիճակը եւ այլն։ Ինչ է սպասվում։ Ես այս պահին տեղեկատվության չեմ տիրապետում։ Վաղն է տեղի ունենալու Խլչի եւ Ռուբինյանի հանդիպումը հայ-թուրքական սահմանը։ Կտեսնենք, հերթական խաբերությունը կլինի, էլի հիմա նախնական չգիտենք ինչ են տվյալները, տվյալ չունենք ոչ մի։ Հազանար տեսեք, այս րոպեներին, երբ պետք է տեղի ունենա հանրահավաքը, միջազգային հանրությունում ելույթ ունեցավ մեր արտաքին գործերի նախարարը և հայտնել է, որ ցանկություն ունի հայկական կողմը փակելու ադրբեջանական կողմի հետ թշնամական էջը, օգտվելով այս պատմական հնարավորությունից։ Մեր ջան, թույլ տվեք վերլուծեմ ես այդ բոլորը, որովհետև ձեզ հարգելով անդերց եմ ասում, չեմ կարող ասել տեղեկությունը, համեմատ համատեքստն էլ հասկանանք ինչը։ Ամեն դեպքում սրանք անընդհատ հնչեցրել են, ինձ ավելի էջի մասին չի խոսակցությունը, քան թե պատմական հնարավորություն, այսինքն ավիրել, հասցրել են միտեղ, լրի ոչնչացրել, հիմա ասում են սա պատմական հնարավորությունը, նվաստացումը պատմական հնարավորություն է մեզ համար, հարցը դա է։ Սրբազան, մի տեղեկություն էլ տարածվեց, որ Սիսիան-Նախիջևան հատվածում հայկական զորքերը դուրս են բերվում ինչ-որ դիրքերից։ Եթե հաշվի առնենք, որ Տավուշում ատեղի ունեցածից հետո ժողովրդի արձագանքը բավականին բուր է եղավ այդ գործընթացին, կեղծ սահմանազատում, սահմանակծում, հնարավոր է ինչ-որ անաղմուկ փորձեն իրականացնել։ Հնարավոր չի, մենք տեղեկատվության այդ տիրապետում ենք, պաշտպանության նախարարությունը հերքել է դա, այդ ու անդերս նաև ներքին կարգով գիտենք, որ դիտորդները գնացել են, ինչ-որ չափագրումները, վերջնական դրանք էլ կճշտենք, կիմանանք։ Դա մեզ համար չափազանց կարևոր ռազմավարական բարձունք է, և բնականաբար այդ խնդիրը չի կարող հենց այնպես անցնել։